Ըստ հանրային ծառայության մասին օրենսդրության համաձայն, Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մրցութային և ատեստացիայի հանձնաժողովը մոտ օրերս կհայտարարի մրցույթ Նինոց Մինդայում կամ Գեոբայի 8 թափուր տեղերի համար։ Այդ մասին ներկայացրեց վարչության պետ Գագիկ Կարսլյանը։ Բայց մինչ մրցույթի հայտարարելը կամ Գեոբելին 4 անձանց նշանակեց կամ Գեոբայի ժամանակավոր աշխատող։ Որոշվեց քանի աշխատատեղերը որոնք կային, ասես Քենզել Մեգոյանին շենորներով ինստիտուցիան հետ կապելով բացել են։ Այսօր դուք են մարդկանց խմբի մեջ կմենիք, որոնք որ պետք է աշխատեն Գանգեոբայում։ Ես կուզեմ բոլորը դե շենորավորել եմ, ցանկանալով բերում աշխատան, բայց այսպիսի հարց կա, այն ընկերներ, ովքեր որ տեստավորումը չեն հանձնում, անպայման մասնակցեն գալ, մարդի սկզբներին կամ մարդի վերջերին մեր հանրային բյուրոյի հետ մենք պայմանագիր ունենք, բանակցություններ կենտրոնը տեսնենք, կամ մարդի սկզբներին կամ մարդի վերջերին տեստավորմանը մասնակցեք, սորվեք, որ քննությունները տաք։ Դեպուտատ Հենզել Մեգոյանի աջակցությամբ 8 աշխատատեղ ունենք, որոնք ասենք բացվել էին իրաջակության միջոցով, և այդ մեր այսօր անկերները, որոնք եկել էին հանդիպան, 3 հանդիպել էին դեպուտատի հետ, և ասենք այդ աշխատատեղերը, որոնք որ ստեղծվել էին, հիմնականում այս անկերները, որոնք անցել էին տեստավորումը և հարցազրույցի ժամանակ որոշակի, ասենք, այսպես ասեմ, բարդություններ կային, որոնք հաղթահարել էին, մի քանիսը ունեն տեստավորման դրական արդյունքներ, այն սահմանը, որը մունիցիպալիտետի կողմից սահմանված էր, նրանք հաղթահարել էին, մի մասը դեռևս չեն հանձնել տեստավորման։ Մենք մարտի սկզբին կամ ապրիլի վերջերին պլանավորել ենք հանրային բյուրոյի հետ որպեսզի անցկացնենք նորից տեստավորում, բնական այս տեստավորման ժամանակ այն ընկերները, որոնք ժամանակավոր են աշխատում և չեն կարողանա հանձնել, սա վերջնական ընկերին նրանք գնում են տուն, իսկ այն ընկերները, որոնք որ հանձնում են, տալիս են հարցազրույց և մնում են աշխատանքի։ Ունեինք մենք բավական ասեմ ակտիվ մասը, ովքեր որ հանձնել էին, բայց դրես աշխատանքի առումով չէին կարողանում տեղավորել, որովհետև դրես մեր աշխատանքային շտատները հնարավորություն, աշխատատեղերը հնարավորություն չէին տալիս, դեպուտատը կարողացավ, ասենք Հենզել Մեգոյանը պարոն, կարողացավ 7-8 նոր աշխատատեղերի, ասենք, հնարավորությունը ստեղծել, և այսպիսով այս ընկերները առաջմես կնշանակեն այն ընկերները, որոնք որ ժամանակավոր են, նշանակում չեն հանձնել տեստավորում։ Իսկ մնացածներին մենք կնշանակենք հիմնական նորից ժամանակավոր կլինեն, բայց հարցազրույցից հետո արդեն նրանք կդառնան հիմնական աշխատողներ, այնպես որ այս տեսակետից այս հարցն էլ պարգավորվեց, մենում է մեզ սպասել վերջնական ասենք տեստավորման և հարցազրույցի արդյունքներին, տեսնենք իրենք ինչպես կդրսևորեն իրենց։ Ինչպես նշեց Գամ Գեոբայի աշխատակազմի պետը, մրցույթին կարող են մասնակցել բոլոր Նինոց Մինդայի քաղաքացիները, հայտերը կարող են ներկայացնել հատուկ կայքեջում, որտեղ կան համապատասխան պահանջներ, որը հայտ ներկայացնողը բավարարելու դեպքում կարող է մասնակցել հաջորդ փուլերին։ Ասեմ, որ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Գամ Գեոբայի ուրեմն ծառայություններում կան թափուր տեղեր, հատկապես ուզում եմ մատնանշել, որ զինվորական ծառայության և զինվորական ծառայության, զինվորական հաշվառման ծառայությունում կա թափուր տեղ, ուրեմն տնտեսական զարգացման ծառայությունում կա թափուր տեղ, ենթակառուցվածքների ուրեմն զարգացման ծառայությունում կա թափուր տեղ, ինչպես նաև կազմակերպչական բաժնում կան թափուր տեղեր, որտեղ որ ուրեմն մոտակայում հայտարարվի մրցույթ էլեկտրոնային կարգով հանրային ծառայության բյուրոյի վեբ կայքով կհայտարարվի մրցույթ, և ուրեմն ինչպես նի մրցույթի արդյունքում ուրեմն եթե հայտ ներկայացնողները կբավարարեն օրենքով սահմանված պահանջները, ուրեմն
կնշանակվեն աշխատանքի։ Գործողորենստրության համաձայն յուրաքանչյուր հանրային ծառայող կարող է աշխատանքի նշանակվել միայն մրցույթի միջոցով։ Մրցույթը ընթանալու է 3 փուլերով։ Առաջինը դա ներկայացված հայտերի քննարկումն է, երկրորդ փուլը թեստավորումն է, իսկ երրորդը հարցազրույցը։ Հանրային ծառայության ուրեմն բյուրոյի վեբկայքը, ինչպես գիտեք, գրանց պետք է գրանցվել այդ վեբկայքում, պետք է համապատասխան ուրեմն գրանցման ընթացակարգը անցնել, իսկ դրանից հետո արդեն հենց ինքը, արդեն այդ կայքը կպահանջի այն փաստաթղթերը, չէ, այն ուրեմն բացերը, որոնք որ պետք է լրացվեն էլեկտրոնային կարգով, որպեսզի կարողանա հայտ ներկայացնել որևէ թափուր պաշտոնապես։ Այդ բոլորը իրականացվում է էլեկտրոնային կարգով։ Հենց այդ կայքում գրանցվելու ժամանակ արդեն ծրագիրը պահանջում է այն տվյալները, որոնք որ պետք է լրացնի ուրեմն գրանցվողը, որպեսզի կարողանա հետագայում արդեն ներկայացնել հայտ, ներկայացնի դիմում որևէ ուրեմն թավուր տեղի համար, որպեսզի կարողանա մասնակցել մրցույթին։ Ուրեմն մրցույթը մոտակա օրերում կհայտարարվի հանրային այդ բյուրոյի վեբ կայքով, hr.gov.gi վեբ կայքով կհայտարարվի մրցույթ, և ուրեմն 10 ժամկետ կտրամադրվի, որպեսզի ցանկացողները կարողանան գրանցվել և մասնակցել մրցույթին։ Սա 2014 թվականի հունվարի 1-ից գործողորենստրության համաձայն բոլոր թափուր տեղերի մրցույթների հայտարարման ժամանակ դիմումները ընդունվում են միայն էլեկտրոնային կայքի միջոցով։